Բարի օր, հարգելի կապանցիներ, շնորհավորում եմ բոլորիս հաղթանակը, թող այսօրվանից միայն հաղթանակ տոնենք։ Եղեք ավելի ակտիվ։ Ես ձեր արաման, ինձ մի ծրաման, էլ է արորդի զորքին կաճարի, անուն մակրման, անուն արարման, արած եք բարի, արեք կոճարի, Սարգեք թմբուկներ Հայոց կոչարի, ելեք ռյուծածուն իզեն կոչարի, խոցեք ոչարյած ինչպես կոչարի, վերացնենք ամեն կուտու կոչարի, վերացնենք ամեն կուտու կոչարի։ Լսեք արմենեք ուշկոչարի, նանչեք արմենեք ուշկոչարի, կշեք աշխարի, այի կոչարի, գելեք նյուծասուն իզեն կոչարի, խոցեք ոչարյած ինչպես կոչարի, վերացնենք ամեն կուտու կոչարի, վերացնենք ամեն կուտու կոչարի, սարգեք թմբուկներ Հայոց կոչարի, գելեք նյուծասուն իզեն կոչարի, խոցեք ոչարյած ինչպես կոչարի, վերացնենք ամեն կուտու կոչարի, վերացնենք ամեն կուտու կոչարի, տարածենք բարի արեն կոչարի։ Գաբրիել Չիկ և բարի Աստղեր շոու ստուդիա։